սփյուռք ասելով ինչ նկատի ունենք։ Թվում է, թե սփյուռքը վաղուց կա, Հայաստանը վաղուց կա, եւ սովետի ժամանակ էլ սփյուռքի հետ հարաբերություններ կային։ Մենք խոսենք իրար հետ եւ լսենք։ Այն մենակ խոսելը չի, մեկը լսի, որ հասկանա ինչն է խնդիրը։ Հայրենիքը իր բազմատարությամբ եւ սփյուռքը իր բազմատարությամբ պետք է գտնենք համապատասխան ձևեր համընկնեցնելու այդ նպատակներն ու խնդիրները։ Ապագա հայկականը նախաձեռնության 15 նպատակներից առանձնացված 3 նպատակներից վերջինը Հայաստան-Սփյուռք միասնականության մասին է։ Սփյուռքը Հայաստանի հետ փորձել է նախ գտնել գլխավոր հարցերը, ձևակերպել, ինչպես ենք մենք նկարագրում ինքներս մեզ, ով է հայ 21-րդ դարում, ինչպես ենք մենք ձևակերպում հայրենասիրությունը, որն է մրցունակ հայը, որն է գրավիչ եւ հզոր Հայաստանի մեր պատկերացումը, ինչ է ծննդավայրն ու ինչ է հայրենիքը, եւ գլխավորը, ինչպես պետք է միասնական լինեն Հայաստանն ու Սփյուռքը։ Հանձնախումբը ղեկավարել է Արավոտ թերթի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյանը, Հայաստանից, Արցախից ու Սփյուռքից 5 առկա 5 առցանց եւ 1 հիբրիդային հանդիպումների ընթացքում ընտրվել է 37 դիտանկյուն։ Դրանցից էլ ընտրվել են գլխավորները՝ հայը եւ հայկական սփյուռքն այսօր կենտրոնում Հայաստանը, նպատակը՝ սփյուռքի պահպանություն։ Քանի որ սփյուռքը միատար չի եւ տարբեր հայացքներ կան դեպի Հայաստան, ինչպես նաեւ Հայաստանի ակնկալիքները դեպի սփյուռքը ու տարբեր համայնքներ շատ տարբեր են, արդյոք յուրաքանչյուր հայկական էթնիկ արմատներ ունեցող մարդուն պետք է համարենք սփյուռքը հայ։ Նա սովորաբար սիրում ենք ասել, որ աշխարհում 11 միլիոն հայ է ապրում։ Դե պատրանքա, գիտենք, չէ՞, որ դա այդպես չի իրականում։ 100 հազարավոր մեր քույրեր, եղբայրներ կան, որոնք այս կամ այն ձևով անտեսվում են։ Բայց ես հավատացնում եմ, որ հենց դա է ներուժը։ Ներուժը միայն ֆինանսների կամ ունեցած լծակների կամ ազդեցության մեջ չէ։ Հայաստան-Սփյուռք միասնականության թեմայով փորձագետները նախ կարևոր համարեցին հասկանալ, որն է Սփյուռքը։ Հայաստանի եւ Սփյուռքի փորձագետները համակարծիք են, որ Սփյուռքի վերաբերյալ մեր գիտելիքներն ու տեղեկությունները հաճախ քիչ են։ Սփյուռքը սովորաբար ներկայացվում է որպես մեկ միասնականություն, մինչդեռ աշխարհով մեկ սփռված հայերը տարբեր երկրներում տարբեր խնդիրներ ունեն, տարբեր ձև են պահում կապը հայրենիքի հետ ու նույնիսկ հաճախ տարբեր լեզվով են խոսում։ Փորձագետները կարծում են, որ պետք է ստեղծել Սփյուռքի վերաբերյալ տվյալների շտեմարան։ Սփյուռքը հայերը քննարկումների ժամանակ հաճախ էին շեշտում, որ սփյուռքն ինչ-որ ներկայացուցչական կառույց չէ, այն ինքնին միասնական լինել չի կարող։ Նախ եւ առաջ սփյուռքը պետք է բաժանել ըստ ծագման։ Ցեղասպանության հետևանքով առաջացած սփյուռքը այս հատվածը հատկապես միջին արևելքում հայաստանակենտրոն է։ Անցած 30 տարիներին Հայաստանից գաղթացներ, նրանք հիմնականում գլենդելում ապրող հայերն են։ Հայաստանում ունեն ազգականներ, մտերիմներ ու ամուր կապեր, բայց բացառիկ թույլ կապեր պետականության մասով։ Երրորդ սփյուռքն ամենահինն է, որպես օրինակ Ռումինիայի, Լեհաստանի, Եգիպտոսի հայ համայնքները։ Նրանց արդեն 4-5 սերունդներն են այդ երկրներում ապրում, նրանց հայ լինելու առանցքը ոչ թե Հայաստանի հետ կապն է, այլ հայկական ինքնությունը, մշակույթը։ Եթե անկեղծ լինենք, երևի այդ ընդհանրենք Հայաստանի սահմաններից դուրս ապրող 9 միլիոն էթնիկ հայկական ցակում ունեցող մարդկանցից ընդամենը 3 միլիոնին կարող ենք վստահ Սփյուռքը հայ համարել։ Դուրսը նախ պետք է ընդունենք, որ մարդիկ հայ ըսկում են։ Մեծ զանգված կա, որոնք հայ են ըսկում եւ հպարտ են, որ իրենք հայ են։ Քաղաքական ակտիվությունը դուրսը գա, կարող է որոշ ժամանակ բարձրանա, որոշ ժամանակ կարող է նվազել, բայց դա գա։ Մի ամենալայն առումով մի սփյուռք չգա այդպես բան, այսինքն գա, բայց սփյուռքը սահմանելը գամ ադ ամբողջ սփյուռքը գարենալ ներառելը որևէ աշխատանքի մեջ անհնար բան է։ I've been working primarily with the diaspora։ Մենք մտածել ենք, մենք ասելով նկատի ունեմ ոչ միայն Հայաստանի, այլ նաև սփյուռքի հայկական համայնքներում։ Մի բան, որի շուրջ տարբեր կարծիքների մարդիկ միավորվում են, առաջնորդվում են այդ մեկ նպատակով, որը Հայաստանի, հայ ազգի անվտանգությունն է, գոյատևումն է։
Աշխարհասփյուռ հայության համար փորձագետները գերխնդիրը համարում են նախ եւ առաջ հայապահպանությունը։ Հայաստանի հետ կապն ապահովելու համար կարևոր նախապայման է պետության անվտանգությունը, տնտեսության զարգացումը։ Սփյուռքի ներկայացուցիչները նշում են, որ իրենց միայն 15%-ն է առնչվում հայկական կազմակերպությունների հետ, հիմնականում հայրաքերական եկեղեցու միջոցով։ Մինչդեռ այսօր ճգնաժամ կա նաև Սփյուռքում։ Այդ ճգնաժամը ոչ միայն հայապահպանությունն է, այլ նաև Հայաստանի ու հայաստանցու նկատմամբ վստահությունը։ Սա նշանակում է, որ գլխավոր հարցը պետք է լինի ինչպես, ինչ կոնկրետ քայլերով մեղմել Սփյուռքի եւ Հայաստանի, Սփյուռքահայերի եւ հայաստանաբնակների միջև վստահության անջրպետը։ Համաշխարհային ազգին եւ այլն, որովհետեւ պետությունը եւ Սփյուռքը այնտեղ, որտեղ պետությունը չի կարող հանդես գալ, Սփյուռքը մշտապես կարողացել է լրացնել։ Այնտեղ, որտեղ Սփյուռքը չի կարող հանդես գալ, պետությունն է կարողացել։ Երբ որ մենք խոսում ենք, պետք է միասնական լինեն Հայաստանը եւ Սփյուռքը, պետք է ուրեմն իրար հետ լինեն, միասնություն ապահովենք, համագործ, ինչի շուրջը։ Եթե մենք դնում ենք խնդիրը, որ այս խնդիրը պետք է լուծվի։ Միգուցե Սփյուռքի մեր հայրենակիցներին, որոնք պատրաստ չեն հրաժարվել իրենց բնակվելու երկրի քաղաքացիությունից, հնարավորություն տանք այստեղ կառավարման այդ համակարգերում ներգրավվելու, օրինակ ազգային ժողովի պատգամավոր լինելու առանց ձայնի իրավունքի։ Հայկական Սփյուռքը ձևավորման սկզբնական փուլում մեկ գերնպատակ ուներ՝ հայ դատի պաշտպանությունը։ Սփյուռքայերը նկատում են, որ հիմա այդ նպատակը չկա։ Առաջարկում են հայապահպանությունը փոխել հայաստանապահպանության ու հայաստանակենտրոնության նպատակադրմամբ։ Հայաստան-Սփյուռք միասնականություն փորձագիտական հանձնախմբում պետություն հայություն բանաձևը դարձավ քննարկման թիրախներից։ Առաջին հետազոտությունները ցույց են տվել, որ Սփյուռքի հետաքրքրություններում Հայաստանը միայն 4-րդ տեղում է։ Այնուամենայնիվ Հայաստանը առկա է բոլորի պատասխաններում։ Կան ինչ-որ բաներ, որոնք պետք է վերաթարմացնել եւ վերաթարմացնել եւ ամենդական կառույցները Սփյուռքի եւ մեր պետության եւ մեր հասարակության մոտեցում։ Հասնենք այդ մեր նպատակներին, որ ավելի լավ լինեն այդ հարաբերությունները Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ։ Ձգտում է այդ միասնականության, համատեղ հանդես գալու, ընդհանուր խնդիրներ դնելու, այդ ձգտումը երկկողմանի կա։ Այսինքն սա է հիմնական այդ հիմնակարը, որի վրա մենք պետք է կառուցենք այդ հարաբերությունները։ Քննարկումներում հաճախ է քննարկվել նաև մեծ ներգաղթ կազմակերպելու խնդիրը։ Կարծիք կա նաև, որ պետական կառավարման համակարգի տրամաբանությունն է պետք փոխել այնպես, որ հաշվի առնենք ոչ թե 3 միլիոն հայաստանցիներին, այլ 10 միլիոն հայերին նաև։ Կարևորվեցին նաև սահմանադրական փոփոխությունները, որպեսզի դրսում սովորած ու երկխաղաղացի հայերը նույնպես կարողանան մասնակցել պետականաշինությանը, զբաղեցնել պաշտոններ։ Հնչեց կարծիք նաև ունենալ երկպալատ խորհրդարան, որտեղ պալատներից մեկը կձևավորի որեն Սփյուռքի ներկայացուցիչները։ Ցեղասպանությունից վերաբրած Սփյուռքը բոլորով է դարբեր բան է, քան վերջին 30 տարին Հայաստանից գլենդել կացած Սփյուռքը։ Ասենք, նույնիսկ նույն լեզուն չեն խոսիր, նույն դեսլագանը չունեն, նույն բանով չեն նայր իրենց որպես Սփյուռք, այդ ամենը նպաստի մի կողմից Հայաստանի եւ Արցախի անվտանգությանը եւ մյուս կողմից նպաստի Սփյուռքի հայապահպանությանը եւ Սփյուռքի դերի մեծացմանը համահայկական գործերում։ Մաքսիմալ ներգրավել այն երիտասարդներին, որոնք այսօր դուրսն են, որոնց սիրտը դեռևս շարունակում է ցավել, կարող է 10 տարի հետո արդեն դադարի, որպեսզի իրեն գան եւ իրենց իմացածով այնուամենայնիվ նոր արյուն լցնեն այսօր Հայաստանի մեջ։ Սփյուռքի մասին խոսելիս հաճախ ենք ասում, որ Սփյուռքը պետք է մասնակցի Հայաստանի ամրապնդմանը, հզորացմանը։ Սփյուռքի ներկայացուցիչները համաձայն են, բայց հիշեցնում են, որ Սփյուռքի նպատակներից է նաև ինքնապահպանությունը, զարգացումը եւ լեզուն ու մշակույթը փոխանցելը հաջորդ սերունդներին։ Հետևաբար պետք է քննարկել նաև ինչպես պահպանել Սփյուռքը։ Սփյուռքում հայոց լեզվի ճգնաժամի զուգահեռ կրթական մակարդակում անկում կա։ Փորձագետներն ունեն նաև օրինակ հունահայերի շրջանում պակասել են բուհ դիմողները։ Սփյուռքի ռեսուրսները չօգտագործել մեր պայմաններում դա անընդունելի շռայլություն կլիներ, հա, որովհետև եթե օբյեկտիվ լինենք, հասկանում ենք, չէ՞, որ գիտական, նյութական եւ այլ տարբեր գործոններ հաշվի առնելով Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներից շատերը շատ ավելի պատրաստված են, քան մենք։ Սփյուռքը
հայրենիքի գաբող, հայրենիքի բերող, գլխավոր ուժը պետք է հայ պետականությունը։ Ես ուրիշ բան չեմ տեսնում անգերսած։ Հարցերից մեկն էլ այնն է, թե Հայաստանի որ կառույցը կամ կառույցները պետք է զբաղվեն Սփյուռքի գործերով, ինչպես ավելի ընդգծել դեսպանատաների ու Սփյուռքի ներկայացուցիչների կապը, ինչպես ստեղծել օրինակ մասնագիտական ցանցեր, որտեղ սերտ կշփվեն հայաստանցիներն ու դրսում ապրող հայերը։ Գլխավոր քննարկումներից մեկն էլ դարձավ, ինչպես անել, որ բավականին ուժեղ լոբիստական հայկական տարբեր կառույցները միավորվեն մեկ ցանցում, ինչպես Հայաստանից մինչև Ավստրալիա ու Կանադա միասնաբար ջանքեր ներդնել հաղթանակ գրանցել ազգային խնդիրներում ու ի վերջո ինչպես սեղանի վրա ցրված երկաթի փոշու տեսքով Սփյուռքի համար Հայաստանը դարձնել այն մագնիսը, որը պետք է հավաքի ու միասնական դարձնի բոլորին։